Ես ուզում եմ միանշանակ եւ աներբա աներգբա ընդգծել իմ վերաբերմունքը ասելով որ դատապարտում եմ բռնության ցանկացած երևույթ իր բոլոր դրսևորումներով դատապարտում եմ բռնության ցանկացած երևույթ իր բոլոր դրսևորումներով իր բոլոր դրսևորումներով բռնությունը լինում է ոչ միայն ֆիզիկական այլև բռնությունը լինում է բարոյական բռնությունը լինում է հոգեբանական Մարտեն Մանգալիս փորոքի դուրը բացում ինչ արդում ես ու մեն հաճույք պատճառ բռնությունը լինում է ոչ միայն ֆիզիկական այլև բռնությունը լինում է բարոյական բարոյական արդեն 2 տարի հեղափոխական թիմը այդ թվում այս խորհրդարանական մեծամասնությունը եւ այս կառավարությունը հետեւողականորեն եւ շարունակաբար ենթարկվում է բարոյական եւ հոգեբանական բռնությունների խորհրդանական մեծամասնության պատգամավորներին կին պատգամավորներին սոցիալական ցանցերում սպառնում են բռնաբարել նրանց երեխաներին սպառնում են փողոցներում սատկացնել ամենավերջին ստահոտ Կստմնելի տեղեկություններն են տարածում ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունը ներկայացնող պատգամավորների վերաբերյալ իշխանությունը ամեն օր դառնում է բռնության զոհ Բոլորը պիտի պատիժ ստանան, բոլորը պատժվում են։ Խոսք եմ տալիս, ասում եմ հենց այստեղ կանգնած խոսք եմ տալիս, փորձեք, տեսեք ինչ ա գալի ձեր գլխի։ 24 ժամ չեք տևելու, 24 ժամ։ Սա է ճշմարտությունը։ Այո, այդ պատեզներում ձեզ ասֆալտներին կպարկացնենք։ Բռնությունը մեր իրականության մեջ տեղ չունի,